Ադոբ Illustrator-ում 2018 թվականի տարբերակում հայտնվել է մի նոր գործիք, որի անունն է Puppet Warp, և նա աշխատում է մեշերի հետ, նման է Adobe Photoshop-ում Puppet Warp գործիքին, որը հնարավորություն է տալիս կատարել ձևափոխություններ։ Adobe Illustrator-ում Puppet Warp գործիքը աշխատում է նույն ձևով, և նրան ակտիվացնելու համար մենք պետք է սկզբից ընտրենք մեր օբյեկտը, դրանից հետո ընտրենք Puppet Warp գործիքը, և մեր օբյեկտի վրա դնենք փիներ կամ կարելի ասել ամրակալներ։ Այս ամրակալները կարելի է տեղաշարժել և կատարել ձևափոխություններ։ Դուք այժմ տեսնում եք, որ այս մի փինի փոփոխությունը չի բերում նաև այս մյուս փինի փոփոխության, այսինքն մենք նրանց կարող ենք ձևափոխել անկախ իրարից։ Եթե մենք սեղմում ենք Alt-ը և սկսում ենք ձևափոխել, ապա մենք անում ենք constrain, այսինքն հարկադրված փոփոխություն։ Եթե մենք փոխենք Alt-ը, դուք կտեսնեք, որ հիմա շան գլուխը և պոչի մասը նույնպես փոփոխվում են, իսկ Alt-ի դեպքում մենք կարող ենք փոփոխել նաև մնացած մասերը։ Այս ամեն մի փինը իր շուրջը ունի այս շրջանը, երբ որ մենք մաուսով կանգնում ենք շրջանի վրա, մենք կարող ենք պտտել այս օբյեկտը և կատարել համապատասխան փոփոխություններ։ Օրինակ, եթե մենք ուզում ենք փոխել շան գլխի դիրքը կամ պոչի դիրքը, մենք կարող ենք ընտրել և կատարել համապատասխան պտույտներ։ Shift գործիքով մենք կարող ենք նշել այս կետերը, և եթե մի անգամ սեղմենք Shift-ով նաև այս կետի վրա, մենք կարող ենք նրանց անջատել ընտրված կետերի խմբից, և եթե այս կետերը ընտրած են, ապա այս 3 կետը փոփոխվում են միաժամանակ իրար հետ։ Կետերը կարելի է ընտրել և ձիլիտ անել ստեղնաշարի ձիլիտ կոճակով, նրանց կարելի է տեղափոխել, և եթե մենք օրինակ օբյեկտը ազատում ենք, այսինքն նա ընտրված չէ, դրանից հետո մենք նորից ընտրենք պին գործիքը, ապա մեր կետերը կարտնվեն նույն տեղում։ Այստեղ Puppet Warp-ը ունի հնարավորություններ Show Mesh կարգավորումը, որը ցույց է տալիս մեզ Mesh-ը, ինչպես է նա փոխվում։ Ունենք Select All Pins, երբ որ մենք ակտիվացնում ենք, ապա բոլոր փինները ընտրված են լինում, մենք կարող ենք նրանց հանել ընտրությունից սեղմելով այդ կետի վրա, և այստեղ մենք ունենք Expand Mode, որը թույլ է տալիս expand անել մեր այս մեշերի տարածությունը և համապատասխան աշխատել ավելի մեծ մակերեսի հետ։ Սա հնարավորություն է տալիս մեզ, օրինակ, աշխատել մի քանի օբյեկտի հետ։ Եկեք տեսնենք, ինչպես է դա աշխատում։ Եթե մենք հիմա ձիլիտ անենք մեր օբյեկտը, եկեք նաև ձիլիտ անենք մեր ֆոնը, այժմ նկարենք մեկ հատ ուղանկյուն և նրա կողքը նկարենք հաջորդ ուղանկյունը։ Եկեք ընտրենք այս 2 ուղանկյունները և այժմ ակտիվացնենք փին գործիքը։ Ընտրենք այս կետերից ամեն մեկը ամեն մի օբյեկտի վրա։ Դուք այժմ տեսնում եք, որ նրանք աշխատում են առանձին առանձին։
Եթե մենք մեծացնենք այս մեշի սահմանները, արդեն դուք կարող եք տեսնել, որ մենք կարող ենք կատարել փոփոխություններ խմբի մեջ ընդգրկված օբյեկտների հետ։ Եկեք տեսնենք, թե ինչպես կարելի է օգտագործել մեշը Illustrator-ում և ինչ հնարավորություններ նա կարող է մեզ տալ։ Առաջինը, եթե մենք ունենք օրինակ բար գրված, մեծացնենք այս մեր բարի ֆոնտի չափերը, որպեսզի հարմար լինի աշխատել, եկեք փոխենք նրա գույնը, և այժմ, քանի որ տառերը իրենցից ներկայացնում են խմբեր, մենք կարող ենք ակտիվացնել մեր մեջ գործիքը և օրինակ ընտրենք առաջի տառը։ Երբ որ մենք հիմա ընտրում ենք, դուք տեսնում եք, որ այս մեջի սահմանները մենք նույնպես կարող ենք կարգավորել։ Եթե մենք օրինակ այստեղ ընտրել ենք ելույթ տառը և մեջի սահմանները փոքր են, մենք կարող ենք պտտել այդ առաջի ելույթ տառը կամ կատարենք նրա հետ ցանկացած տիպի ձևափոխություններ։ Եթե մենք սեղմենք Alt-ը, ապա մենք հարկադրված ձևափոխություններ կանենք, այսինքն նա կպահպանի այս կետից կախված իր ձևը։ Եթե մենք այժմ մեծացնենք մեր մեշը, ապա դա թույլ է տալիս մեզ ընտրել, delete անենք այս կետերը, ընտրենք ամբողջ բառը ցանկացած այս տիրույթը նշելով և կատարենք համապատասխան փոփոխություններ։ Դուք տեսնում եք, թե ինչքան հեշտ է հիմա ֆոնտերը ձևափոխել, ինչպես նաև ստանալ հետաքրքիր որոշումներ արդեն կոնկրետ մեր տառերից։ Եթե մենք սեղմենք Alt-ը կամ կարող ենք օրինակ ընտրել Shift-ով այս երկու կետը և կատարենք համապատասխան փոփոխություններ։ Սա մի հնարավորություն է, որը փիները օգտակար են և թույլ են տալիս կատարել արագ փոփոխություններ։ Եկեք տեսնենք, թե ինչ տեսակի էլ հետաքրքիր ձևով կարելի է նրանց օգտագործել։ Եթե մենք օրինակ նկարենք որևէ մի 3D օբյեկտ, եկեք ընտրենք այս օբյեկտը, այժմ էֆեկտներից ընտրենք 3D Revolve, տանք Preview, ընտրենք Right Edge-ը և սեղմենք OK։ Դու գիտեք, որ Illustrator-ում մենք երբ որ սա ձևափոխում ենք, այս օբյեկտը նաև փոխվում է։ Եթե մենք ուզենայինք կետերի հետ աշխատել, մենք պետք է ընտրենք և աշխատենք առանձին ամեն մի կետի հետ։ Այժմ PIN գործիքով մենք կարող ենք նշել կետերը և համապատասխան կետերը փոխելով փոխենք մեր օբյեկտի տեսքը։ Դուք տեսնում եք, թե ինչքան հեշտ է այժմ փիների օգնությամբ կատարել ձևափոխումներ 3D օբյեկտների հետ։ Նա աշխատում է ռեալ ժամանակում և տալիս է հետաքրքիր որոշումներ։ Բացի դրանից, փիները կամ Puppet Warp գործիքը կարելի է օգտագործել հետաքրքիր ձևով, եթե մենք օրինակ ունենք երկու օբյեկտ, ընտրենք այս օբյեկտները, եկեք մյուս օբյեկտը ընտրենք աստղը, փոխենք նրա գույնը, այժմ ընտրենք այս երկու օբյեկտը
և տանք նրանց blend։ Ակտիվացնենք blend գործիքը, եկեք տանք step-եր, իջացնենք մինչև 10 օրինակի համար։ Եվ այժմ վերցնենք pin գործիքը և տնենք մեր pin-երը։ Puppet warp գործիքով կարելի է փոփոխել այս մեր blend-երը և նույնպես ստանալ հետաքրքիր որոշումներ շատ արագ ձևով։ Puppet գործիքը բացում է մեզ line հնարավորություններ արագ և էֆեկտիվ աշխատելու, ազատում է մեզ գրիչ գործիքի կետերի ընտրության, այդ կետերի ընտրելու ժամանակածախս աշխատանքից, և բացի դրանից նա թույլ է տալիս լինել կրեատիվ և ստեղծել հետաքրքիր օբյեկտներ։ Սա Adobe Illustrator 2018 թվականի կարելի ասել ամենահետաքրքիր բարելավումներից և նորություններից մեկն է։ Հաջորդ բարելավումը, որը կարելի ասել փոխեց Illustrator-ի աշխատանքը, դա մեր նոր property վահանակն է, որը դուք տեսնում եք այս աջ կողմում, և այստեղ բոլոր գործիքները հավաքված են, և նա ավտոմատ տալիս է մեզ այն կարգավորումները, որոնք մեզ հարկավոր են այդ կոնկրետ օբյեկտի հետ աշխատելու համար, որի հետ մենք ծանոթանանք ձեր հաջորդ տեսանյութը։